Շաբաթ հոկտեմբեր 16-ին Կալուստ Գյուլբենգյան հիմնարկության հայկական բաժամունքը կազմակերպած էր Արցանց գլոր սեղան ներկայացնելու զնդուկ մանգավարժական կայքեչը։ 220-ը ավելի ուսուցիչներ եւ հայրենագիտներ աշխարի զանազան կողմերեն մասնակցեցան սույն հավաքին։ Խոսք արին Անի Գարմիրյան Պորտուգալեն, Քրիստիան Փադիգյան Ֆրանսայեն, Մարի Գյուլումյան Ամերիկայի Միացյալ Նահանգներեն, Հայգան Մինասյան Հունաստանեն, Նորա Թաշճյան Ֆրանսայեն եւ Նանոր Սարգիս Կանադայեն։ Գլոր սեղան հավաքը վարեց բաժամունքի դնորեն դոկտոր Ռազմիկ Փանոսյան։ Ձեզի կներկայացնենք մասեր սույն հավաքեն։ Զմդուկը ինչ է։ Անվայվեն է, բարձ ասած, անվայվեն է գայքեչմը, ուր զանազան աղբյուրներ, նյութեր, ձվակիրներ և կործիկներ համախմբված են, բոլորը արևմտյան հայերենով, այն նպատակով, որ գրնան օգտակար լինեն մանգավարժներուն, որ հայերեն լեզու գտասավանդեն, կամ հայերեն լեզվով այլ նյութեր գտասավանդեն։ Օրինակ, Gan ուսուցիչներուն համար նախադեսված կրավոր եւ աղբյուրներ իրենց ուղեցույցներով, Gan քիրքեր դարբեր դավիկներու համար, թասակիրքեր, դեսերիզներ, ցայներիզներ, շարժապատկերներ, նաեւ քրական թերթեր, փարավաններ, խաղեր եւ այլն, եւ այլն։ Առաջին հերթին զնդուկը պիտի հետաքրքրե ուսուցիչներուն եւ ծնողներուն։ Եվ փոլով անոնց, որ մտահոգ են հայերեն լեզվի տազավանդումով ու նյութերու գավոդը գսկան։ Գրնա նաև հետաքրքրել արվեստակետներուն և այլ ստեղծագործողներուն, նկատի անելով զնդուկի վրայի քրական ժառանգը։ Անշուշտ դպրոցներ, համալսարաններ և նույնիսկ հայերեն գարտացող հասարակությունն այս զնդուկը օգտակար պիտի գտնեն։ Պետք է ավելցնեմ, որ այսօր զնդուկին սկիզբն է, բացումը։ Գայքեչը կմեկնարկենք 170 կորձիկներով, գաննավոր հերթականությամբ, կխոստանանք, որ գաննավոր հերթականությամբ նոր նյութեր պիտի հրանցվին, հիմնվելով որոշ մանգավարժական սկզբունքներու վրա, որոնց մասին ենթադրեմ քիչ մի հետ արդյունքը կունենանք ավելի խոսելու։ Բարի եկածեք զնդուկ։ Մանգավարժական աղբյուրներ արևմտահայերենով։ Բացարիք տանգակին շտեմարան մնե բոլոր արևմտահայերեն դասավանդողներուն, խաղացողներուն, փիլիսոփայողներուն, ստեղծագործողներուն, ստեղծագործել դվողներուն համար, կանցերով լի սնդուգմը, ուր կարելի է մտնել կամը փնտրելու համար, լյութմը, այսինքն կամ բարձաբես բտդելու համար։ Ուրեմն հրամեցեք, բտդինք։ Ահա Վասիկ մուտքի էջը։ Այստեղ ներկայացված են 15 նյութեր։ Էջին վարը, ավելին դեսնել գոճակը սեղմելով, կհասնենք ինչ կա չկա էջը։ Ինչ կա չկա էջը կբարունագե զնդուկի բոլոր նյութերը այբենական շարքով։ Գնանք մեկ-մեկ բդդիլ տեսնելու համար, թե ինչեր կան։ Գնանք նաև այս այբենական ժաբավենեն դարմը ընտրել և ուղագի երթալ դվյալ դարին։ Ինչ կա չկա էջին վրա, կտեսնենք նաև զնդուկի նյութերուն հեղինակները և գտնել իրենց ներկա նյութերը։ Զնդուկը կփանաս և գցատկես երևակայության, ուրախության, խաղի, երաժշտության, մտածումի, փիլիսոփայության և լեզվի աշխարհը, որ կփանի հայերենով։ Եվ որպես ուսուցիչ և մանգավարժ, բահում ինքսինքդ լեցված սկաս գյանքով և ինքնավստահությամբ։ Հիմա մուտքի էջը վերադառնանք, էջին վերի աջ կողմի ձայրը շարժուն նշան մը գտեսնենք, երբ սեղմենք զդիչներուն բաժինը կփացվի։ Այստեղ է, որ գրնանք ընդրություններ կատարել ըստ տարիքի, ըստ նյութի և այլն։ Օրինակ, լսել երգել փնտրենք։ Լսելու և երգելու վերաբերյալ նյութերը կհայտնվին։ Հիմա պնդրենք ըստ տարիքի, գամ ըստ նյութի։ Եթե 8-12 գոճակ ընտրենք, այդ տարիքին հարմար նյութերը կհայտնվին։ Որպես ուսուցիչ, սա մեր երազած գանձարանն է ուղեցույցով հանդերձ։ Որպես աշակերտ, սա մի ամբողջ աշակերտակենտրոն աշխարհ է, որը բացահայտվում է բոլոր երանգներով, շերտերով, հանգրվաններով և ամբողջովին հայերենով։ Որպես ծնող,
սա մեր պահանջած եւ ստուգված համախմբված նյութերի վայրն է, որտեղից կարող ենք անսահման օգտվել։ Հիմա այցելենք ծեր ծերքի մանգաբարդեզի ձրակիրը։ Այստեղ կտեսնենք ձրակիրին բոլոր քիրկերը եւ ձեդրակները։ Ընդրենք 3 դարեգաններ ուղված առաջին քիրկը։ Քիրկը ամբողջությամբ կրնանք ներբեռնել։ Կրնանք նաեւ բաժին առ բաժին ընդրել։ Օրինակ խնձոր 6, ուսուցիչներու ուղված ուղեցույց դեսերիզը դիտել գուզենք, ահա վասիկ։ Հիմա երեխաներուն հետ ցայներիզը մտի գնել եւ մեծ բաստարին վրա միասին 6-րդ խնձորը գարթալ գուզենք։ Ուրիշ օրինակ մը քիրկ մը ընդրենք։ Միտք եւ արվեստ։ Կտեսնենք կարդ ներկայացումը, տեղեկություններ, հետո դեսնել եւ գտնել գոճակները։ Դեսնելը սեղմելով քիրկեն երկու էջ կրնանք կարդալ։ Իսկ գտնելը սեղմելով կտեսնենք թե ուրգե կարելի է քնել։ Քիրկերը անհատապես կամ խմբային ձևով ներկայացված են։ Օրինակ Զարթիս մադենաշարի քիրկերը կարելի է միասին գտնել։ Կարելի է նաեւ առանցին առանցին փնտրել։ Յուրաքանչյուր նյութին բարի բաժինը կտեսնենք տվյալ նյութին հետ առնչված այլ նյութեր։ Զնդուգը բոլորիս համար ստեղծված աշխարհն է։ Սիրով կհյուրընկալե երախաները, բադանիները, երդասարդները, ծնողները, ուսուցիչները եւ բոլոր անոնք, որոնք կուզեն այցելել մանգավարժական հայալեզու աշխարհը։ Էջին բարի դուպիկին մեջ ձեր էլեկտրոնային հասցեն գրելով գրնակ արձանագրվել եւ ստանալ զնդուգի նորությունները։ Չեմ դեսերիզ քիչ մի փածածված, բայց գացեմ լավ բիդի է լա։ Տերևս իքին գրտուչան, որ կոզնգերես անի գարմիրյանը երկու երեք վայգյանով քիչ մավելի փածածված թե ինչպես կարելի է զնդուգը կորզածել։ Եվ ասենք անի վայգամը գացությունը երևակայենք, որ չորը տասարանի կամ երրորդ կամ հինգերորդ տասարանի ուսուցիչը քաշապտվա համար տասը պետք է պատրաստի։ Ուրեմն, ինչ է այս էջը։ Կարելի է երթալ երկաս կոճակներուն գողելով գագեջի մասին եւ ստել դարար պրակտիկությունը նաեւ փորձել գարտալ հասկանալ ուսուցիչին համար են այս էջերը։ 7 բաժին ունի եւ 32 վարժություններ։ Հավասիկ թեզի օրինակ Ja, erstan gasont me megun tuk knakero duna nail, yekek dereganak taramasi masin e chpanak. Եվ այստեղ պիտի տեսնեք, որ զանազան նյութեր կան, ինչ է տաղամաս, չեր տաղամաս, ինչպես է Իվան, եւ ավանդական նվարաճաներ մասինալ չեր կան։ Ուրեմն դա օրինակ ուղեցույցին համար պատրաստված մեջը, որ ասկաբուտով կրված բաժինը ուսուցիչները գնան գարտալ եւ գիտնան թե ինչ պետք ինչպես պետք է ներկայացնեն իրենց աշակերտներուն էջը եւ ինչ կնան անել այդ ուղղությամբ ինչ ծրակներ գնան պատրաստել։ Իսկ այս մեկ էջը ունի զուտ ռոցեր կդրվելի էջն է, հավասիկ եւ գնա ծավալը միասնապար խումբով, ըստի խումբերով աշխատել եւ ծրակներ պատրաստել։ Այսինքն մեկ օրինակ դվիցեսի, որպեսի կարենակ անդրադառնալ, որ քրելու եւ ընթերցելու բաժինը արդեն իսկ 7 նյութերով եւ 32 բաժություններով երախաները աշխատում է միասնապար։ Առաջին հանդիպումը, որ գազմագերպեցինք, Տիգինանի Գարմիրյանը հրավիրեցինք դպրոցներու հոգապարծություն եւ դնորենություն, ոչ ուսուցիչներ։ Որպեսի որոդե ուսուցիչները արդեն դեսած էին եւ կարեւորը պատասխանատու մարմիններն էին, որպեսի ծանոթանային թե ինչի մասին է սա նոր մեթոդը, ծրագիրը եւ այլն, եւ վստահելի դարձնելու համար, որ ուսուցիչը օթին մեջ, ուսուցիչին ոտքերը օթին մեջ ունի չմնային։ Անգեյեց արդեն համտիգումները սկսան ծավալիլ այսպես, երբեմն նույնիսկ առանցին դբլոցմա իր հոգապարծական գազմով եւ դնորենությամբ եւ ուսուցչական գազմով։ Երբեմն միմյան հոգապարծական գազմ եւ դնորենություն։ Դարբեր էին դբլոցները, դբլոց երբեմն նույն դբլոցին հետ քանի խմբակով համտիպեցանք։ Այդ համտիգումներում մեջ միշտ ճանոթացումներ եւ կարելի են շատ
կետրոնացած մեկ նյութի վրա, օրինակ, որպեսզի դեսնեն, թե մեկ նյութի համար ինչեր ունի այդտեղ, եւ մեկ հասցեով, կետրոնացած մեկ հասցեի մեջ։ Գնա քիչ ավելի բացատրի, թե ինչպես ձնող մը գնա, օգտվել այս գայքին։ Որևէ մեկ ձնող, որ գուզե հետևել կամ ուղեկիցը լալ իր զավակին անոր գրթության եւ այսպես ուսուցողական այդ աշխատանքին գրնա օկտվիլ զնդուգեն լայթ մանգավար, այսինքն մանուկ դարիքի, թե բադանի է, թե նույնիսկ ձնողքներ գրնան օկտվիլ, նույնիսկ եթե հերավոր ինչ գիտեմ անգյուն մնեն աշխարհին եւ հայկական ոչ մեկ բան իրենց շուրջ չգա, արդեն զնդուգը բավարար է, գրնան իրենց դունեն ներս մանգաբարձը ստեղծել զնդուգով եւ իրենց ծավակներուն ուրեմն հայեցի այդ գրթությունը ապահովել։ Գայքեջը ինչպես միջով հիմա գխոսինք, ընդհանուր առմամբ գավուցված է սպիրկի գրթական մշակները նկատի ունենալով։ Պատսեր բարակային բարնագը դարպեր է, թուք համասարանի քվականության տասախոսեք ու մոդենք աշխատիկ երդասարդներու հետ։ Թուք ինչ կգտնակ զնդուգի մեջ, որ ցեզի օգտակար գնա լալ։ Եթե փորձեմ ամփոփել սելիկես առաջարկից ցեղո, մենք ունենք սպյուրքի մեջ գործող դարպեր հայակիտական գետրոններ, ուրգան հայակիտականի աշակերտներ, ուսանողներ։ Կարելի է գապ հաստատել հայակիտականի, հայակիտական համալսարանական բնագավառեն ներս գործող դասախոսներու հետ, փորձել հասկանալ ինչ քրագանության ցանկ, ինչ քիրքեր, ինչ նյութեր իրենց անհրաժեշտ են առօրյա գործածության համար, եւ փորձել օրինակ ավելցնել բաժինը զնդուգին մեջ համալսարանական գրթական ծրագրի, որ Սեբենգ UCLA-ի համալսարանեն, Ինալկրեն, Ժնևի հայակիտական եւ այլն դասախոսները ներգրավեն քրագանության ցանկեր, որոնք իրենք հաջող կգործածեն եւ որ քիրքեր, որ ուսանողները գտնդրեն եւ կարողությունը ունին գտնելու, գարենան բարձրապես բանալ եւ հոնգե կնել կամ ներբեռնել, եթե հեղինակային իրավունքի հարց չկա։ Այսինքն մեկ կողմ են, մյուս կողմ են, եթե ադեն ունիմ բզդիկ առաջարկ մնալ, որ գուցե սա չի գաբի զնդուկին հետ, բարձրապես ինչպես էսի, որ հարտագին կարելիությունները շատ մեծ են, ես իբր կրող եւ իբր քրագանտեան բնակավարեն ներս աշխատող մեկը, շատ մեծ խնդիր կտեսնեմ հրադարագիչ եւ ընթերցող գաբին մեջ, եթե ճիշտ դարձնեմ, գտնվին քիրքեր աշխարհի դարբեր ծակերում եւ լուրջ ենք ունենում, արդյոք կարելի է փորձել ստեղծել բաժինը Սեբենգ հայերեն նոր հրադարագություններ, ուր որ դեղատրվի դեղեկատվություն նախև առաջ հայերեն նոր հրադարագող քիրքերու շուրջ, ըլլան հղումներ ուրգե կարելի է ձեռք ծկել այդ քիրքը, ի վերջո գապ հաստատել հրադարագիչներուն հետ, որովհետև իրենց համար էլ շահեգան գրնա ըլլալ, նկատի առնելով, որ ծրիկովաստ է։ Գիտեք, 21-րդ տարու մեջ ենք, 7-ամյակը դեմագոհած ենք, եւ գարիկները, վահանչները բոլորին դարբեր են։ Պետք է որ օրինակներով, փաստերով մոդենան, ընդգծեր դարբերությունը անցյալ, անցյալի եւ ներկա, աշմեական, դասավանդության, մանկավարժության տպանության։ Նույնիսկ շեշտել ձնողներուն ուրախությունը, հանդավարությունը, դեսնելով իրենց ավակյուն սեր իրակությունը հայերի հանդեպ եպո գործածեն կո այս նորարար բոլոր գործիքները, տեսնության մետոդները։ Վերջին հացումս դիգի նորացիազի բիդի ուղեմ, ինչ տեսակի ծուկ հավելյալ լեզվական գործիքներ, նյութեր և տեղեկություններ գուզեիք դեսնել զնդուգի մեջ։ Այո, զնդուգը իր ընծերած լայն գարելություններով արդեն մեզի դրամատրած է բազմաթիվ խավարներու հետ առնչված լեզվական լուծումներ։ Եվ արժե նախսկիզբը ծանոթանանք առաջին հանգրվանին մեզի դրամատրված բոլոր օգտագործելի գործիքներուն,
ծանոթանանք մեմը, մոդենանք անոնց, օգտվինք եւ որ մեզ կարելի է ավելի ճիշտ ձեւով առաջարկներ տնել։ Բայց եւ այնպես, ուզեմ ինչպես որ նախորդ խոսողներ արդահայտվեցան, փանախոսիներ, փանախոսության ներկաները, այսինքն ուզեմ ասել նաեւ թե կարևոր է մեր լեզվամտածողության մեջ ներառել աշխարհագրության, գիտության, թվապանության այս մարզերու փարաբաշարը, որբեսի գարենա երեխան նաև մտածել այս բոլորով։ Ինձ համար այս մեկը կարևոր կնկատեմ։